Mr. Line, Hamov Jur, Patmakanah Puritz. Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգը, որը Հայաստանի Հանրապետության մեջ է, ակնհայտ խնդիրներ է ցուցադրում։ Ես ներողություն եմ խնդրում, բայց ինձ որևիցե մեկի տրամադրությունը, բացի իմ Հայաստանի Հանրապետության անվտանգությունից, հետաքրքիր չի։ Ես իմ երկրի անվտանգության սահմանները պետք է պաշտպանեմ, և այն պարտավորությունները, որոնք որ գործընկեր երկրները վերցրել են, պետք է կատարածվեն, դա է իմ հիմնական, մեր հիմնական նպատակը, թե ինչ-որ մեկը կնեղանա, թե ինչ-որ մի պրոպագանդայի բյուրոյի անդամ իրեն վատ կզգա կամ լավ չի զգա, դա շատ երրորդական, չորրորդական հարց է։ Հայաստանի Հանրապետությունը ամեն օր ենթարկվում է հարցակման, իսկ մենք լսում ենք տարբեր հեքիաթներ այդ հերոստալիքների, այդ հայտնի, այսպես ասած, դերակատարների կողմից։ Մենք ունենք սեպտեմբերի հարձակման հետևանքով 240 զոհ, մենք ունենք մեր խուժած, մեր սահմանում օտար երկրյա զորք, և ներողություն եմ խնդրում, Հայաստանի Հանրապետությունը այդքան մեծ չի, որպիսի հանդուրժի, թեկուս 1 մետր, և ասի գիտեք ինչ, այդ հարաբերությունները սենց, այդ հարաբերությունները մեծ։ Հայաստանը չի փչացնում ոչ մի երկրի հետ իր հարաբերությունները։ Հայաստանը ուզում է, որ իր նկատմամբ լինեն արդար, որ իր սահմանների հետ կապված պարտավորությունները, որոնք վերցվել են, կատարածվեն, և դրա համար անելու է ամեն ինչ, այդտեղ էմոցիա չկա, այդտեղ սիրել չսիրելու հարց չկա, կա պարտավորություններ, և այդ պարտավորությունների կատարմանը մենք հետամուտ ենք լինելու, կամ փորձելու ենք բոլոր հնարավոր, ոչ թե կամ, այլ և փորձելու ենք բոլոր հնարավոր միջոցներով մեր տղաների կյանքը, մեր սահմանները պաշտպանենք, որովհետև մենք ուտող չկաս։ Ո՞վ է դրա մասին խոսացել։ Իսկ կներեք։ Իսկ կարող է ռուսական կողմն է ուզում քաղաքական առումով այդտեղ կուրսի փոփոխություն անել, որտեղ Հայաստանը ոչ իման չի արել այդ ուղությամբ քայլերի առումով։ Հեղափոխությունից հետո ասում էին ռազմաբազա, ՕԴԿԲ եւ այլ եւ այլ, միանշանակ հայտարարություն է արվել դրա հետ կապված, նման կարիք, նման բան չկա, բայց տեսնում ենք, փաստ է, չէ՞, տեսնում ենք, որ ոչ թե ես ասել եմ սրա մասին, ոչ թե Հայաստանն է ՕԴԿԲ-ից դուրս գալիս, այլ ՕԴԿԲ-ն է դուրս եկել Հայաստանից, բայց եթե դուրս է եկել, մեզ պետք է դրա մասին տեղյակ պահել կամ գոնե ասել, որ մենք կարողանանք մեր սահմանները ինչ-որ այլ մեխանիզմներ գտնենք։ Ես շատ բան չեմ ուզում ասեմ ու չեմ կարող ասել, բայց մեր հանրությունը շատ լավ գիտի, ով իրեն ոնց է պահել և ինչ քայլեր են, ռեալ քայլեր, ոչ թե էմոցիա, ոչ թե, չգիտեմ, ինչ-որ ցանկություն, ռեալ ինչ քայլեր են արել, ինչ քայլեր պետք է անեին ու չեն արել, և նորից եմ ասում, մնացած ոչ